Բարի երեկո, դուք դիտում եք 9-րդ ալիքը, եթերում է Էքո լրատվական թողարկումը, տաղավարում ձեզ համար կաշխատի Սիրուշ Անտոնյանը, օրվա կարևոր լուրերը նախ համարոտ։ Ինովանում 133 կենդանիներից 28-ի մոտ հայտնաբերել են Մինուտ Միդայի անանցաների ճանապարհներով դեպի տեղսնման կենտրոն։ Ախաքալոկում տրակտոր գողանալու համար ձերբակալվել է 2 մարդ։ Ախալցի խեի գյուղցին ու բանում 133 կենդանիներից 28-ի մոտ հայտնաբերել են բրուցելոզի հիվանդություն։ Այրան հետազոտություններն անցկացրել են ազգային սննդի գործակալությունը։ Սեփականատերերը ստիպված է սպանել և կամ հանձնել կենդանիներին հարկադիր մարմիններին։ Տեղացիներն ասում են, որ գյուղում հիմնական եկամուտի աղբյուրը կաթնային մթերքների վաճառքն է։ Վերջին տարիներին Սամցխաջավախքում բազմիցս ախտորոշվել է բրուցելոզի վարակ։ Սննդի ազգային գործակալությունը հիվանդության զանգվածային փորձարկումը սկսել է 2014 թվականից։ Տիտոր բովիդեզա շիշխիս անալիզեմ եղետա վիտխրասրով սաշիշի դավադեպավոքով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 
მაუნლი და 28 სული სოფელში ასე დაავადებული. დაახლოებით ჩაბარებულია სულ. ადგილობრივი ხალხი აფთიაქებიდან იღებს წამლებს და მკურნალობენ საქონელსა. ისეთი დაავადება სამ დღეში რო არ მიაქციო ყურადღება შეიძლება მოკლას. მერე უკვე გავალდებულებები რომ ისა ჩაიმარხოს. არის სამარხები ზემოთა აკა ჩვენ სოფლის თავზე და სამარხებში მარხება ის ხორცი. უნდა ეცადო ადამიანი თუ ქართველები ვართ, არ მოგავიტანო და არ მოგავყიდოთ. ბევრი როხას, ბევრი დარდი არის. Նինոց մինդայի բնակչության բողոքը և անհանգստության եվս մեկ պատճար է հանդիսանում ավտոմեկենաների տեղ զննումը։ Ինչպես հայտնի է, արդեն 4 ամիս է տեխնիկական ստուգումը պարտադիր է բոլոր տեսակի ավտոմեկենաների համար։ Նինոց մինդայի մունիցիպալիտետից ստիպված են գնալ ախալ քաղաք տեղափոխելու իրավունք ստանալու համար։ Եթե մեքենան տեխնիկապես կհամարվի անապահով երթևեկության համար, ապա սեփականատերը ստիպված կլինի կանգնեցնել այն ավտոտնակում կամ վճարել տուգանք, քանի որ խելացի տեսախցիկները կֆիքսեն մեքենաները։ Հեշտ չէ ստանալ այսպես կոչված կանաչ քարտ Նինոց Մինդայի բնակիչների համար, քանի որ մեքենաները երթևեկում են քաղաքապետարանի անանցանելի ճանապարհներով եւ նման մեքենաները չեն անցնում տեխնիկական ստուգումներ։ Ջամպը իհամկեք։ Ամեն օր ջամպ ենք էս տանկի կա։ Ճամփատալով ավտոնուն յամկեսնու մեջ մտնան, կարտերն երկճարտի, շիտոքն երկճարտի, մաշնեսնու։ Ամեն Նինոց Մինդայից տալուց ավտոնի նոր աբգոնի կենան կնցնան, քարի երկշպրտին։ Ավտոյի սլաբաբը ճարտի էր, հիմնի դստիպված պիտի փոխի մորնցնան։ Թողեք տեղած մոտոր անցողներ գան մի անգամ էլա տամոժնի։ Միջև Հայաստանի քրանից հետո Հայաստանի հետ իրանց ավտոն էր ստուկիկ տեսանք ինձ են իրանց տեխաս մոտր անցած հետո մեր ավտոն էր ստուկի տեխաս մոտրը պահանջեն եվրոպական ձևով իսկ մեր ճանապարհները մեր տեղական գյուղական ձևի են Ախալքում տրակտորների գողության մեղադրանքով Սամսխեջավախքի տարածաշրջանային ոստիկանական աշխատակիցները ձերբակալել են երկու քաղաքացիների։ Ինչպես հայտնի է, նմանատիպ հանցագործությունը նախատեսում է 4-ից 7 տարի ազատազրկում։ Հետաքննությունը պարզել է, որ ամբաստանյալները Ախալքալակի մունիցիպալիտետի Մուրջախետ գյուղի բնակիչներից մեկին պատկանող տրակտորային պահեստամասեր են գողացել։ Քրեական օրենսգրքի A և B ենթակետերով, նույն հոդվածի 3-րդ մասի A ենթակետով նախատեսված 177-րդ բաժինին համապատասխան փաստի հետաքննությունը ընթանում։ Բորջոմի մարզիկների եւս մեկ հաղթանակ է գրանցվել։ Թբիլիսիում անցկացված պրոֆեսիոնալ բրոնզկամարտի մրցույթում Նոդար Ռոբակիդեն վաստակել է Վրաստանի չեմպիոնի կոչումը եւ Վրաստանի գոտին։ 69 քաշային կարգում նա հանդիպել է Քութայիսի բրոնզկամարտիկ Ամբրոսի Սութիձեին։ Մրցույթին մասնակցում էին 12 մարզիկներ, Բորջոմից կրվում էին 3 բրոնզկամարտիկ։ Ամբրոսի, გამარჯვება და საქართველოს ჩემპიონის წოდება მოიპოვა
Նադար Ռոբակիձե։ Չեն ռայոնդան 3 մոկրի ու մետաց զլիերի մոկրի ու եղեպտեն մունացի լովաս, Չաբաշ Ալտաշույլի իղո, 79 կիլոշի 4 ռայոնդի, Գիորգի բլիածե իղո 4 ռայոնդի, դա Նոդար Ռոբակիձե իղո 8 ռայոնդի։ Ակիդան, Չաբաշ Ալտաշույլմա կուլեպիտ մոյիգո, դա դա ամարսխա գորելի մետաց զլիերի մետոք է, դա ասև է Նոդար Ռոբակիձե, հոա ռայոնդի անորդար զոլաշի, աբոս ութիձ է զլիա, կութայիսելի մետաց զլիերի մոգրիվի է, դա ամրոա ռայոնդի ան զանլիան սերյոզ ուրբ զոլաշի, գամարջովա չունմա սպորձյոնան մոյի պովա, դա հավեցի դիդին ծարմատե բայախնաչյոնդիսեսրով Հաճիրովիտ տիախամի ճիտա զլիերի մածին աղզակ եմ պավտադա, ալբատ պևրի շրոմից դա ամարջիշի սվասա, դա մի պաստարով մովիգ է, զալիան գախարեպուլի ուար, զալիան բետնի էրի դա, իշեմ դեկ ապիրև, Եվրոպիստամ Մոտ օրերին Վրաստանում օդի ջերմաստիճանը փոփոխական է, տեղումներ անձրևի տեսքով դեռևս սպասելի է, սակայն Վրաստանի որոշ տարածաշրջաններում կգերիշխի արևը։ Սամսխի ջավախքի տարածաշրջանային եղանակի տեսությունը հետևյալն է. Քաղաքախալցի խոմ սպասվում է անպամած եղանակ, օդի ջերմաստիճանը 11 աստիճան է։ Նինոց մինդայում սպասվում է առանց տեղումների անպամած եղանակ։ Ախալքալակում օդի ջերմաստիճանն ամփոփով է, սպասվում է անպամածություն։ Ասպինձայում կգերիշվի արևը, օդի ջերմաստիճանը բարձրանում է։ Ադիգենում սպասվում է արևային հանդարտ եղանակ, օդի ջերմաստիճանը 6 աստիճան է։ Որջևում սպասվում են տեղումներ անձրևի տեսքով։ Այսօրվա համար նախատեսված էր այսքանը, կրկին անգամ կհանդիպենք մայիսի 9-ի երեկոյան ժամը 20:30-ին։ Ձեզ հետ էր Սիրուշ Անտոնյանը, հաջողություն։